Ողջույն բոլորին սիրելիներս, այսօր պատրաստելու ենք բերանում հալչող, շատ-շատ համեղ, շքեղ հայկական ավանդական գաթա։ Դե ինչ, մինչ սկսելը հիշեցնեմ, որ եթե դեռ բաժանորդագրված չեք իմալիքին, ապա բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակը, որպեսզի բաց չթողնեք իմ նոր եւ համեղ բաղադրատոմսերը։ Խորիս պատրաստելու համար մեզ հարկավոր է 1.5 բաժակ շաքարավազ, 1 բաժակ ալյուր, 2 պտղունց վանիլին եւ 200 գրամ կարագ։ Իսկ խմորը պատրաստելու համար անհրաժեշտ է 2 բաժակ մածուն, 1 թեյ գդալ սոդա, 2 հատ ձու, 300 գրամ հալած յուղ, 6 բաժակ ալյուր, 1 թեյ գդալ աղ, 1 ճաշի գդալ շաքարավազ և 2 պտղունց վանիլին։ Առաջին հերթին պատրաստենք խորիզը։ Թասի մեջ ավելացնում ենք շաքարավազը, ալյուրը, վանիլինը և կարագը, ստացված զանգվածը ձեռքով տրորում ենք, վերածելով փշրանքին։ Ահա և գաթայի միջուկը պատրաստ է, այժմ պատրաստենք խմորը։ Թասի մեջ ավելացնում ենք նախապես մաղած ալյուր, շաքարավազ, աղ, վանիլին, հալած յուղ, ձեռքով տրորում ենք, պետք է ստացվի համասեր զանգված։ Ձուն հարկավոր է հարել, մածունի մեջ ավելացնել սոդա, խառնել, այդ ամենը ավելացնել ալյուրի մեջ և հունցել փափուկ ձեռքերին չկպչող խմոր։ Սիրելիներս, ահա այսպիսի փափուկ և էլաստիկ խմոր պետք է ստացվի։ Այժմ խմորը ծածկում ենք և թողնում հանգստանա մոտ 30 րոպե սենյակային ջերմաստիճանի տակ։ Ժամանակը լրանալուց հետո խմորը բաժանում ենք 2 կամ 3 մասի ու գնդերանում։ Այնուհետև յուրաքանչյուր գունդը գրտնակում ենք ու ձևավորում շատ գեղեցիկ գաթա։ Այսօր ցույց կտամ նոր և շատ գեղեցիկ գաթայի կտրված պարզ և հեշտ տարբերակով։ Սիրելիներս, պետք է ստացվի 2-ից 3 սանտիմետր հաստության գաթա։ Այժմ ձևավորած գաթայի երեսին անցկեր ենք անում, քսում հարածում ու բաժանում մասերի։ Էլ ավելի գեղեցիկ տեսք ապահովելու համար գաթայի երեսին անպայման նախշեր ենք անում, տեղափոխում ձևամանի մեջ ու թողնում 15 րոպե հանգստանա։ 15 րոպե անց ձևամանը տեղափոխում ենք նախապես տաքացրած ջեռոց, թխելու ենք 200 աստիճանի տակ, մինչ պատրաստ լինելը։ Եփվում է մոտավորապես 30-ից 35 րոպե։ Սիրելիներս, արդյունքում այսպիսի ախորժելի տեսքով շատ-շատ համեղ, նուրբ, փափուկ և համով հոտով գաթա է ստացվում։ Դե ինչ, փորձեք, դուք էլ պատրաստեք այս բաղադրատոմսով, կարծում եմ, որ դուք էլ կհավանեք։ Եթե պատրաստեք, խնդրում եմ լուսանկարեք և ուղարկեք ին Facebook-յան խմբի էջին, որի հղումը կթողնեմ այս տեսանյութի ներքևում, շատ հետաքրքիր է, թե ձեզ մոտ ինչպես է ստացվել։ Տեսանյութը դուր գալու դեպքում անպայման լայքեք և հետևեք իմ նոր և համեղ բաղադրատոմսերին։